Հայաստանում մեկնարկել է ռուսական շաբաթը, հայ եւ ռուս մասնագետները քննարկում են հայկական բուհերում ռուսերենի դասավանդման հարցերն ու նորարարությունները։ Ռուսաստանի ժամանած մասնագետներն առաջարկում են հայոց պատմության ու վավերագրության մասին պատմել նաեւ ռուսերեն։ Փորձի փոխանակումը եւ մեր ռուսաց լեզվի մասնագետների հետ հաղորդակցությունը, ինչպես միշտ, դրական լից կտա հետագա աշխատանքների որակը բարելավելու համար։ Ռուսաստանի առաջատար համալսարանների եւ Հայաստանի բուհերի ռուսերենի մասնագետները առաջիկա օրերին խոսելու են կրթության որակը բարձրացնելու ու գործակցության նոր հնարավորությունների մասին։ Եկել են դոկտորներ, պրոֆեսորներ հենց այդ ռուսաց լեզվի դասավանդման գծով, կարծում եմ, որ քննարկումներ կլինեն, կլինեն նաեւ դասախոսություններ։ Բանախոսները հավաքվել են նաև հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին ընդառաջ կազմակերպական աշխատանք սկսելու համար, որպեսզի ուսանողները մեծ եղեռնի մասին լսեն նաև ռուսերեն լեզվով։ Քննարկումը կտևի մեկ շաբաթ։ Դավիթ Դավթյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։